Ես չեմ կարող ասել այս խոսքերը։ Այս խոսքերը քեզ համար են։ Պուպսիկի մաքրության վիդեո։ Նույնիսկ երեխաները այնքան չեն սպասում ձմեռ պապիկին, ինչքան իմ հետևորդները սպասում են իմ մաքրության վիդեոներին։ Եվ ով եմ ես, եթե ոչ ձեր հնազանդ ծառան, որ չիրականացնի ձեր երազանքները։ Այնպես որ վայելեք, ինչպես եմ տանջվում ես։ Խնդրում եմ դիվանային քննադատները ինձ չասեն հենց հիմա ձեռնոցով լվանալ, որովհետև Ֆրոշը ձեռքերը չի չորացնում, այնպես որ ես կարող եմ ինձ թույլ տալ լվանալ առանց ձեռնոցների։ Բայց ասեք, որ այս մաքրության շունչը և հոտը անփոխարինելի է։ Ուղղակի փոքրիկ լայֆհաք իմ կողմից, եթե դուք չեք նկարում մաքրության վիդեո և ապրում եք հասարակ մարդկային կյանքով, մի թողեք, որ տները գմփա և տան բոլոր գործերը պետք լինի անել միանգամից, այլ ամեն օր տրամադրեք 15-ից 20 րոպե, ուղղակի ձեռքի տակ ընկածը մաքրեք և վերջում չի կուտակվի և ստիպված չեք լինի տանջվել ինձ պես։ Ճիշտ ա, Ֆրոշս ինձ բոլոր գործերում օգնեց, բայց այս պատմության վերջում ես կրկին մահացա։